երբ պահը գալիս է, որ դուք պետք է բղավեք, պոռթկաք, մի հատ հայացք ունեք, որ տալիս եք, ո՞րն է այդ հայացքը։ Չեմ կարող։ Չեմ կարող։ Անեմ, որ տենց նայեք մի հատ։ Մի հատ պետք է շատ թարս նայեմ, սենց ոտքից վերև թարս նայում եմ։ Իրենք բոլորը գիտեն այդ իմ հայացքը, ու Աստված մի արասցե, որ ես իրանց այդպես նայեմ, որտեվ իրենք դրանից շատ լարվում են։ Նույնիսկ մի անգամ մի հատ աշխատակցուհի եկավ ինձ ասում է, ինչ կլինի, մի հատ իմ վրա գոռացեք, բայց այդպես մի նայեք, էլի, ես ամբողջ գիշեր չեմ քնել։ Լավ է, որ դու այդպիսի հայացք ունես պահուստային, որտեվ գոռալ չեմ կարող։ Ես մարդու հետ վերաբերվում եմ այնպես, ինչպես կուզենայի, որ իմ հետ վերաբերվեին, եւ չեմ հասկանում, ու շատ հաճախ եմ տեսնում բժշկական բնագավառի աշխատակիցներ, ովքեր պատմում են, ենթադրենք, իրենց ղեկավարը ինչպես կոպիտ կամ վատ խոսքերով կարող է իրենց վերաբերվել, անհասկանալի է դա իմ համար։ Ավելի լավ է դու ցածր տոնով քո նկատողություն, դիտողություն անես, քան անպատվես մարդուն, իրավունքը չունես։ Ես չեմ սխալվում, ես բազմաթիվ անգամներ սխալվել եմ եւ հիմա էլ սխալվում եմ, ցավոք, բայց հանդուրժել, որ քո վրա գոռան կամ քեզ անպատվեն, վիրավորեն, դա անհասկանալի է իմ համար։